Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզի ավտոճանապարհներին ձնաբուքը մի շարք դժվարությունների պատճառ է դարձել, իրավիճակը ուսումնասիրել է Վաչե Մատինյանը։ Լոռու մարզի մի շարք ավտոճանապարհների երթևեկությունը կատվածահար է եղել ձնաբքի հետևանքով։ Ճգնաժամային կառավարման կենտրոն զանգեր են ստացվել մարզի տարբեր ավտոճանապարհներին մեքենաների արգելափակման դեպքերի մասին։ Ազանգերը եղել են հիմնականում Մեծավանտաշիր, Ուրասարկատնախպյուր, Սպիտակ Սարալանջ, Հարթագյուղ Սպիտակ ավտոճանապարհներից։ Փրկարարները եւ ճանշինի աշխատակիցները մեկնել են նշված հատվածներ համապատասխան օգնություն ցուցաբերել քաղաքացիներին։ Ճանապարհը բացել եմ, ես ինքս եմ բացարել։ Բացա, ուղակի պտի մաքրվի, մի հատ մաքրվի, որ տրանսպորտ արխերին անցկինա, իսկ ընդե է խահավոր։ Մեքենան բերնված է սնունդով, ալյուրով, ձետով, տանենք հասնենք ժողովրդին, որ կարնան դիմադրեն ես ցերտին, ճանապարհների փակ լինել պատճառով, Ուրասայից մինչև Կատնախպյուր ընդհանրապես անանցանելի է, նույնիսկ ոտքով։ Երեք օրվա ընթացքում 24 ժամ աշխատում ենք, այս պահին 3 տեխնիկա կա դրսում, աղով, ավազով մշակած, մաքրած, երկուսը հանգստանում են, գիշերը երկուսը ճանապարհին են։ Ձունը չի դադարում այս 3 օրը, տեղեր ունենք, երկու տեղ ունենք, որ շատ քամիներ են միշտ, այս Մեծավանի հատվածնա, որ միշտ լցվում է։ Մերկասառույցի պատճառով էլ Վանաձոր-Դիլիջան ավտոճանապարհին չեն կարողացել իրենց երթևեկությունը շարունակել 4 բեռնատար ավտոմեքենա, վերջինները ամբողջ գիշեր կանգնած են մնացել ավտոճանապարհին։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են, որ փակ է հարթագյուղ տանող ճանապարհը, իսկ մարզի մյուս ավտոճանապարհները դժվար անցանելի են։ Տեղտեղ առկա է մերկասառույց, ուստի վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրամյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հարգանքի Տուրք պատերազմում ընկած հերոսներին, սա կամավորների հերթական նախաձեռնությունն է, որի հետքերով գնացել է իմ գործընկերը։ Երկրապահ կամավորականների եւ հատուկ գնդի վետերանների միությունների անդամները այցելեցին Վանաձորի Ենձորամաս, որտեղ ծաղիկներ խոնարեցին Սպարապետ Վազգեն Սարգսյանի եւ զոհված զինծառայողների հուշարձանների առջեւ։ Ավանդույթ դարձած այս այցելության նպատակը հիշել եւ հարգանքի տուրք մատուցել 1993-94 թվականներին մարտերի ժամանակ զոհված զինակից ընկերներին եւ նրանց հիշատակը անմար պահել։ Վետերանների այցը կարևորվեց եւս մեկ միջոցառման՝ բանակի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ ԵԿՄ-ի եւ հատուկ գնդի վետերանների միության կողմից բարեխիճ ծառայության համար ապարգևատրվեցին ծնամասի մի շարք ծառայողներ։ Մեր վետերաններով շատ ուրախ ենք ու շատ վստահ ենք, որ ձեր դեմ ոչ մեկը ոչ մի հարց չի կարող լուծի։ Ձեզ անփորձանք ծառայություն, հաջողություններ, թող բոլորը ձեր ընտանիքները անփորձանք վերադառնանք ձեր ընտանիքը։ Սպարակազմին էլ միշտ ճակատը բարձր, պարզ, քանի որ հզոր զորամասը մեկ ծառայեն։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Կոլորակ։ Լոռու մարզպետարանում բաժինների եւ վարչությունների հաշվետվությունները շարունակվում են, 2016 թվականին կատարված աշխատանքների մասին հերթական զեկույցի հետքերով գնացել է Անահիտ Կարապետյանը։
Մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրերի մշակման, կազման ու հաստատման աշխատանքները համակարգում է Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժինը։ Մարզային զարգացման ծրագրերի մշակման մասնակցային գործընթացը հրապարակայնություն ու գերակայությունների սահմանման թափանցիկությունը դարձյալ ապահովվում է հենց այդ բաժնի կողմից։ Մարզպետի եւ աշխատակազմի ղեկավարի մոտ զարգացման ծրագրերի վերաբերյալ անցկացվող խորհրդակցությունների ու հանդիպումների կազմակերպման աշխատանքները ապահովում է նաեւ համագործակցությունը մարզային նշանակության նպատակային ծրագրերի իրականացնող պետական միջազգային և այլ դոնոր կազմակերպությունների ու ծրագրերի հետ։ Զարգացման ծրագրերի և ելույթյան բաժինն արդեն 5 տարի է, ինչ ղեկավարում է Հասմիկ Մկրտչյանը։ Բաժինն ունի 4 աշխատակից, 2 գլխավոր մասնակետ, 2 առաջատար մասնակետ, որից մեկի պաշտոնը թափուր է և 1 բաժնի պետ։ Ապահովում է ոլորտին վերաբերող տեղեկատվական հոսքերի կառավարումը համայնքներից, հասարակական ու մասնագիտական կառույցներից ստանում է նաև անհրաժեշտ տեղեկատվություն նրանց կողմից իրականացվող ծրագրերի մասին։ Համակարգում է ինֆորմացիոն տեղեկատվական նոր համակարգերի մշակում ու ապահովում դրանց ներդրումը աշխատակազմում։ Լոռու մարզպետանի պաշտոնական կայքեջը սպասարկվում և լուսաբանվում է իր բոլոր ճյուղերով ու ծրագրերով, իր բոլոր գործառույթներով հենց այս բաժնի կողմից։ Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և ելույթյան բաժնի պետը նշում է, որ մարզպետանն իդեմս մարզի ղեկավարի կարևորում է ինչպես արտաքին կապերի միջազգային կառույցների հետ ակտիվ համագործակցությունը մարզի զարգացման համար, այնպես էլ տեղի կառույցների ու կազմակերպությունների հետ սերտ համագործակցությունը, իսկ շահ դարձյալ մարզի զարգացման։ Այս մասին նաև տարեկան հաշվետվության մանրամասն զեկուցվեց բաժնի պետի կողմից։ Միջազգային համագործակցության շրջանակներում մարզում շուրջ 40 կազմակերպություն տարբեր բնակավարներում իրականացրել է բազմաբնույթ ծրագրեր, որոնցից հիշատակ Կելի են Հայաստանի մանուկներ հիմնադրամի 53.2 միլիոն դրամի ներդրումը, World Vision International-ի կողմից 181.7 միլիոն դրամ, Դիակոնիայի շուրջ 67 միլիոն դրամ, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ծրագիրն էլ կազմել է 161.6 միլիոն դրամ։ Հասմիկ Մկրտչյանի տեղեկացմամբ ըստ մարզային զարգացման ծրագրի հաշվետու տարում պլանավորվել է 36.2 միլիարդ դրամի ծրագիր։ Այժմ աշխատանքներ են տարվում Լոռու մարզի 2017-2025 թվականների զարգացման ռազմավարական մշակման ուղղությամբ։ Ռազմավարության նպատակն է եղել մշակել մեկ փաստաթուղթ, որը համանուն չէ կառավարության 16-25 թվականների տարածքային զարգացման ռազմավարության ծրագրին և պետք է բխի մարզերի զարգացման առաջնահերթություններից և հնարավորություններից։
բարձրացնելով մարզերի մրցունակությունը, գործողությունները նպատակալելու արտագաղթի կրճատմանը, նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Հայաստանի Հանրապետության համախառն ներքին արդյունքը 2015 թվականին կազմել է ավելի քան 5 տրիլիոն դրամ, նույն ժամանակահատվածում լոռու մարզում կազմել է 237 միլիարդ դրամ, աճը 2009-ի համաձայնությամբ 204.7% է։ Լոռու մարզում գրանցված ձեռնարկությունների թիվը 2016-ին եղել է 18,000, որից գործողը 495-ը արդյունաբերության ոլորտում, խոշոր ձեռնարկությունները 9 են։ Վերլուծություն է կատարվել 157 ձեռնարկությունների կտրվածքով։ 2016 թվականի 9 ամսում մարզի արդյունաբերական ձեռնարկությունների կողմից թողարկված արտադրանքի ծավալը ընթացի գներով կազմել է 95.9 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի 89.7 միլիարդ դրամի դիմաց։ Արդյունաբերական արտադրանքի ծավալի աճը կազմել է 113%։ Տեսակարար կշիռը Հանրապետության արդյունաբերական արտադրանքի ընդհանուր ծավալում 9.3%։ Արտադրության ծավալի աճ են ունեցել թեթև մեքենաշինական փայտամշակման արդյունաբերությունները, նվազել է քիմիական սննդի արդյունաբերությունները, մետալուրգիան և այլ ճյուղերը։ Արտադրական անձնակազմի միջին ցակային թվականակը մարզում կազմել է 6880 մարդ։ 2015-ին նույն ժամանակաշրջանի աշխատողների թիվը նվազել է 13.4%։ Կարևոր է եղել նաև փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացումը մարզում։ 14 ներդրումային ծրագրերի մշակում, ներդրումային ծրագրերի բազայի ստեղծում, համագործակցություն փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի հետ, համագործակցություն Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի հետ և այլ կառույցների։ Նորագույն տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ մարզի ծրագրերի զարգացման ու վերլուծության բաժին միջ տարեկան հաշվետվությամբ ընդգծում են նաև այս ոլորտը։ Մեզ համար այս ոլորտը նախորդ տարի շատ հաջողակ է եղել։ Նախագահի Հանրապետության նախագահի անմիջական հաստատության բացվեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, ամբողջ ծրագրային արժեքը դա 6 միլիոն դոլար է։ Այդ ու շինարարությունը եւ հետագա վերազինման աշխատանքների համար 16 թվականի կենտրոնի կողմից կազմակերպել են մասնագիտական դասընթացներ եւ սեմինարներ շուրջ 2000 աշակերտի ուսանողների եւ մասնագետների համար։ Ձեռնարկության զարգացման նպատակով շարունակական աշխատանքներ են իրականացվել Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի ուսանողների, ՆՀՊՃՀ Վանաձորի մասնաճյուղի եւ Վանաձորի պետական համալսարանի ուսանողների դասախոսների հետ։ 2015-ին մեկնարկեց Հայաստանի Մանուկներ հիմնադրամի կողմից նախաձեռված Smart կենտրոնի ստեղծման աշխատանքները։ 2016 թվականին միայն կրթական ոլորտում ներդրումները կազմել է 39.6 միլիոն դրամ։ Մարզպետի անմիջական նախաձեռնությամբ մարզում մեկնարկեց Smart դասասենյակների ստեղծման աշխատանքները։ Առայժմ աշխատանքներ են տարվում մարզի 12 դպրոցներում կենտրոններ ստեղծելու ուղղությամբ, սակայն 2017-ին դպրոցների թիվը կավելանա։ Ինչ վերաբերում է զբոսաշրջությանը, 2014-ի դրությամբ զբոսաշրջիկների թիվը աճել է 3 անգամ։ 2016-ին Լոռիում եղել է շուրջ 90,000 զբոսաշրջիկ։ 2017-ի անելիքների թվում էլ մարզի ղեկավարը հանձնարարեց կարևորել 2017-25 թվականների մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրում նախանշված բոլոր բնագծերի իրականացումը։ Իսկ Լոռու մարզը ունի բոլոր հնարավորությունները, որպես մասնագետներին պատրաստ բոլոր հնարավորությունները։ Եթե այսօր չունի, այս տարվա վերջին ամբողջական ենք ունենա։ Դրա համար մեզ ինչ անհրաժեշտ։ Մեզ անհրաժեշտ է, որ դպրոցները դարձնենք դարբնոց, և մենք տետե ոլորտի մասնագետներ պատրաստենք մեր գործընկերների հետ միասին, ովքեր իրականում այս պրոցեսի մեջ անընդհատ մեզ հետ են, գործընկերների հետ միասին մենք մասնագետներ պատրաստենք։ Եվ այդ ժամանակ մենք կարող ենք վստահ ասել, որ այն ինչ մենք մտածում էինք Smart Mars գաղափարի մասին, իրականություն են դարձել։ Ես համոզված եմ, որ մի 3 տարի հետո, շատ չէ, 3-5 տարի հետո մենք ճիշտ ուղու վրա ենք, և 3-5 տարի հետո մենք արդյունքները անպայման տեսնենք։ Հաշվետվությունը մարզի ղեկավարի կողմից գնահատվեց բավարար։ Եվս մեկ բնակարան գուգարած թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի նախաձեռնությամբ հոբելյանական 10-րդ բնակարանը ձեռք մեկնիր եղբորդ նախաձեռնության շնորհիվ կգնեն շուտով, մինչ այդ հերթական բնակարանամուտի մանդրամասները։
16-ամյան Ունե Ղազախեթյանը ծնողներին կորցնելուց հետո հարազատների օրինախաղթ գործողությունների արդյունքում զրկվել էր հայրական տնից և խնամակալ ընտանիքի հետ մնացել առանց տանիքի։ Անցյալի դառնությունները, սակայն, այսուհետ անցյալում էլ կմնան։ Գուգարաս թեմի առաջնորդ Տեր-Սեպո արքեպիսկոպոս Շուրջանի նախաձեռնությամբ իրականացվող ձերք մեկնիր եղբորդ նախաձեռնության շնորհիվ այսօր տեղի ունեցավ նույն այն բնակարանի տնօրենքը, որը հանգանակության միջոցներով կնվել է, վերադարձվել է Նունեին և խնամակալ ընտանիքին։ Ընդհանուր առմամբ հանգանակվել է 9000 դոլարին համարժեք դրամ։ Նունեն այսօրվանից ոչ միայն բնակարան ունի, այլև իր պահապան խաչը։ Նվերը թեմակալ առաջնորդից է։ 16-ամյա աղջիկը արդեն 7 տարի հաճախում է Վանաձորի Օրյան Գրիգորյան կենտրոն մասնակցում ձեռագործության և կարի խմբակներին։ Վերջերս նաև անգլերեն է սկսել սովորել։ Ասում է, կենտրոնը շատ բան է տվել իրեն, իսկ երբ իրականություն դարձավ ամենանվիրական երազանքը, Նունեն մտածում է մասնագիտություն ձեռք բերելու մասին։ Ուզում եմ դառնալ իրավաբան, չգիտեմ ինչքանով դա ինձ մոտ կստացվի, բայց կծգտեմ ամեն ինչի, որ հասնեմ իմ նպատակին։ Ասում են, յուրաքանչյուր մարդուն իր ամրոցն է, շատ ուրախ ենք, որ Նունեն այսօր ունի իր ամրոցը, թող այս ամրոցը միշտ ամուր մնա և միշտ լուսավոր թող լինի և հուսանք, որ Սեբու Սրբազանի աճը միշտ կլինի այս ընտանիքի և այս տան վրա։ Ձերք մեկնիր եղբորդ նախաձեռնության շրջանակում, որ մեկնարկել է 2014 թվականին, սա արդեն թվով 9-րդ բնակարանի ձերքբերումն ու հանձնումն էր կարիքավոր ընտանիքներին։ Հանգանակությամբ Վանաձորի ազգաբնակչության, մարզային քաղաքային իշխանության, իրավապահ մարմինների, կրթական ոլորտի, առողջապահության ոլորտի, ասեմ, տնտեսվարողներ, գործարարներ, ովքեր անվերապահ իրենց աջակցությունը ցուցաբերեցին, ֆինանսական օգնությունը ցուցաբերեցին։ Առաջիկայում ձերք մեկնիր եղբորդ նախաձեռնության շրջանակում բնակարան կհատկացվի նաև 10-րդ ընտանիքին։ Ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը, գուգարած թեմի որդեգրած նշանաբանն է։ Եթե հայը զորավոր լինի, Հայաստանն էլ դրախտավայր կդառնա։ Համոզված է թեմակալ առաջնորդը։ Նա վստահեցրեց, որ նախաձեռնությունը շարունակական է լինելու։ Մենք ձերք մեկնեցինք նրան, որպեսզի նա ունենա ավելի լավ ապագա, ավելի լավ իրեն զգա իր երկրում, իր հայրենիքում։ Մեր նշանաբանը վստահ են բոլորդ գիտեք, ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը։ Առանց հայի Հայաստանը ընդամենը մի դաշտ է, իսկ երբ հայը զորավոր է Հայաստանում, այնտեղ դրախտավայր է։ Ես ուզում եմ, որ մեր երկիրը դրախտավայր միշտ ծաղկում լինի իր ժողովրդով։ Որքան հզոր լինի մեր ժողովուրդը, այդքան հզոր լինի Հայաստանը։ Հավատում եմ, ես այս տեսիլքով եմ ապրել և ապրում եմ։ Շարունակելու ենք օգնել և նորանոր ծրագրեր իրականացնել մայր եկեղեցու հովանուտակ, ազգաբնակչության աջակցությամբ, որպեսզի մոտ օրերս նաև 10-րդ բնակարանը մենք պետք է հատկացնենք։ Գրեթե գումարը հանգանակվել է, մնում է, որ փոքրիկ աշխատանքներ եւս կատարենք եւ 10-րդ բնակարանը հատկացնենք եւս մի խիստ կարիքավոր ընտանիքի։ Շատեր հորդես են գտնվել, թե գումար չի հավաքվի, չի հանգանակվի եւ չեն օգնի, որովհետեւ բոլորն են համատարած կարիքի մեջ են։ Եկեք տեսեք, որ ամենաշատ կարիքավոր ժողովուրդն է, որ մասնակցեց, քան նրանք, ովքեր շատ հնարավորություն ունեն։ Սա վստահաբար ձեզ ասում եմ, թեև չի կարելի ասել բացարձակ այդպես, որովհետև բավական լավ գործարար մարդիկ կային, ովքեր նույնպես կլորիկ գումարներով մասնակցին, բայց ամենաշատ մասնակիցները եղան ամենախեղճ խավը, սոցիալապես ամենաանապահով խավը, ովքեր կտրոններ կնելով 500-ական դրամով մասնակցեցին այս բնակարանների քննմանը։ Օրը նշանավորվեց նաև Օրյան Գրիգորյան կենտրոնում համակարգչային սենյակի և տպարանի բացմամբ։ Գույքը ձեռք է բերվել խաղաղության կորպուսի դրամաշնորային ծրագրի միջոցներով։ Կենտրոնում կարող են ուսանել ոչ միայն Օրյանի սաները, այլև ցանկացողներ Վանաձորի բոլոր դպրոցներից։ Բացման արարողությանը ներկա էին ինչպես դոնոր կազմակերպությունից, այնպես էլ մարզային ու քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, կամավորներ, այլ հյուրեր։ Կենտրոնի կողմից շնորհակալագրի արժանացան ծրագրի բոլոր աջակիցները։ Այսօր ունենք այս գեղեցիկ համալրված կենտրոնը, որը պետք է ծառայի երիտասարդների զարգացմանը, հենց այդպես էլ կոչվում է կենտրոնը, երիտասարդների զարգացման կենտրոն, և որը կնպաստի նրանց համակարգչային գիտելիքների
տեսական գիտելիքների, այնուհետև նաև պրակտիկ գիտելիքների համալրմանը։ Եթե մենք սովորենք համակարգչի ստրակավորումը, մենք էլ երևի մնացած երեխաների համար, ինչպես մեզ մեծ երեխաներն են սովորացնում, մենք էլ կարող ենք մյուս երեխաներին սովորեցնել։ Առաջին հերթին նրանք մոտիվացվում են, երկրորդը այն, որ փորձ են ձեռք բերում, հետագայում ավելի մեծ գործունեություն սկսելու համար, նրանց զարգացման համար մեծ նշանակություն ունի լսարանը, թե մուլտիմեդիայի ոլորտում զարգանալու, թե տնտեսական գործունեություն զարգացնելու, հետագայում բիզնեսով զբաղվելու համար։ Ծրագիրը ոչ միայն երեխաներին հնարավորություն կտա ձեռք բերել համակարգչային գիտելիքներ, այլև կատարել առաջին քայլերը ձեռներեցության ասպարեզում։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 4-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 5-ից 8 աստիճանաբար կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան, ցուրտ ցերեկը մինչև 0 աստիճան, այստեղ առանց տեղումների եղանակը կպահպանվի, հնարավոր է անպամացություն։ Հալավերդիում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան, ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 3 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 10 աստիճան, ցուրտ ցերեկը մինչև 0 աստիճան, տեղումներ չեն սպասվում, հնարավոր է մառախուղ ցածր տեսանելիություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 5 աստիճան, ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Առավոտը կլինի արևային, երեկոյան հնարավոր է անպամացություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Վանաձորում ևս առանց էական տեղումների եղանակ է սպասվում։ Երևանում փետրվարի 4-ից 8-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 15, ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Լոռու մարզի Հարթագյուղ, Արագածոտնի մարզի Արագածի տարածաշրջանի, Շենկանի, Թալինի տարածաշրջանի Կանչ, Սորիկ, Հակո, Զովասար, Կառնահովիտ, Ծաղկասար, Արևոտ, Դդմասար, Ապարանի տարածաշրջանի Թթուջուր, Նիգավան, Լուսայյուղ, Չքնախ, Ձորագլոխ, Ջարամբար, Շիրակի մարզի Աշոտցկի տարածաշրջանի Մուսայելյան և Ամասիայի տարածաշրջանի Զարի շատ գյուղերի միջամայնքային ավտոճանապարհները եւ Բերդ Ճամբարակ ավտոճանապարհը։ Արագածոտնի, Արմավիրի, Կոտայքի, Սյունիքի, Տավուշի, Լոռու, Գեղարքունիքի մարզերում, M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում եւ Սարավան-Զանգեր ավտոճանապարհին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար, անվաշխտաների կիրառման դեպքում բացի կծորտիջով ավտոմեքենաներից։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ ցտեսություն։